կարևոր նենա, որ վճարված է։ Ու Սոնան կարող է համասամ սովորի։ Ճիշտ չէ, Սոնա ջան։ Չէ, ճիշտ չի սեդա։ Գիտես չէ, պապան ինչքան ես սիրում։ Ամպի չա։ Գնա գերո չէ պապի ինչ ես սիրում, գնա, գնա չէ ուզուք ես սիրում, գնա։ Սոնա! Սոնա! Մամ, չեմ ուզում ինան տեսնեմ, չեմ ուզում! Ինչ ա եղել, Սոնա ջան? Մամ, Արամը, Արամը գալիս ա! Դու Սոնայի տնորենն ես, ճիշտ եմ հասկացել? Հա, ճիշտ եք հասկացել, անունը Սարամա։ Բայց ես հիմա պիտի Սոնայի հետ խոսեմ։ Ոչ, դու ինձ հետ պիտի խոսես, ավելի ճիշտ ես պիտի քեզ հետ խոսեմ։ Մարո, Մարո, ինչ ա եղել? Ոչ, մի բան Սենդա ջան։ Լսի այդ հա, քեզ որ ասում եմ սպասի, ինչ ես գլուխդ առած վազում։ Սոնան ուր ա Մարո։ Ննջարանում ա։ Մենք հետո կզրուցենք, ես հիմա անպայման պիտի Սոնային տեսնեմ։ Սպասի, մենք պիտի զրուցենք ու հենց հիմա, չես ամաչում, ամուսնացած տղա ես, ինչ ես ընկել Սոնայի հետևից։ Ես ոչ մի բան վստահել չի լինում, դու միշտ բոլորիս իրար ես խառնում, ուզածդ որն ա, կարաս ասեց ինչ ես ուզում։ Քուր ջան, բայց ես ինչ եմ արել։ Ես արդեն շատ լավ գիտեմ դու ինչ ես արել, այն ինչ որ իմացրես եկել ես Էլենին ես պատմել, հա պատմել ես ասա։ Էհա, ինչ մի թաքուն պահելու բանա, թող իմանա, մարդն ա վերջի վերջո չէ, ինքը պետք է իմանա առաջինը։ Թե դուրդ գալիս ա, որ պես էդ քթի տակ աղջկա դավաճանում է ինչ ուզում անում ա, աղջիկը թող էշի ականջում քնած մնա։ Դա քո գործը չի, քիթդ մի խոթի։ Ես եմ քիթս խոթում, հա։ Քո հանձնարարածն եմ անում, գայ ջան։ Ես քեզ հանձնարարել եմ, որ այն ինչ որ իմանաս գաս երեխուս պատմես, հա։ Ես քեզ ընդամենը ասել եմ, որ դու պարզ ես, արամը սիրուհի ունի թե չէ, իսկ դու ինչ ես արել։ Պարզել եմ, ունի, այն էլ ոնց ունի։ Դու բոլոր սահմանները անցնում ես։ Ինչ եք ձեններդ գլուխներդ գցել։ Ես ինչ անում եստեղ։ Սկսվավ, երեք ինձ, մարդու կնիկ ճաշը եպում եք, արանքում ես եմ դում։ Հա դուք ճիշտ եք, ես ամուսնացած եմ, բայց ես Սոնային եմ սիրում։ Տեսնում ես Սոնան չի ուզում քեզ հետ շփվել, ինչ սիրո մասին ա խոսքը։ Սուտ ա, ես գիտեմ, որ Սոնան էլ ինձ ա սիրում։ Սիրում ա ու փախչում ա քեզանից։ Ես հիմա չգիտեմ Սոնան ինչ ա խուսափում ինձնից։ Ես քեզ կասեմ, որովհետև Սոնան նորմալ ընտանիքում ա մեծացել, Սոնան երբեք ուրիշի ընտանիքը չի քանդի, եթե նույնիսկ սիրահարված ա։ Հասնում դուք էլ եք նկատել, որ Սոնան իմ հանդեպ անտարբեր չի։ Մոռացի Սոնային, զբաղվի քո ընտանիքի հարցերով։ Չէ, դուք սխալվում եք, ես չունեմ ընտանիք։ Ես կնոջիցս բաժանվել եմ ու իմ կյանքը Սոնայի հետ եմ կապել։
Երկի, ուր ես, կեզ ինչ, դու ինձ պետք ես, ինչիտ եմ պետք, պետք ես, որ ասում եմ, ասի, էլ ինչ ես զգում, որ համահանում ես արդեն, զանգում ես, հանդիպում ենք, բան ենք որոշում, հետո այդ ամենչը շուռ ես տալիսին վրա, իբր քո բոլոր դժբախտություններում ես եմ մեղավոր, գիտես ինչ կա, իմ հետ գործ չունես, գնա ոնց ուզում ես տակից դուրս արի, սպասի, չանջատես, ես ինչ ես ուզում, զանգի մարդուտ ընկի ոտերը, իմ հետ գործ չունես, Կիկի, եթե դու հիմա ինձ չոգնես, ես երբեք քո հետ չեմ խոսա, մի խոսա, շատ պետք սա, Կիկի, խնդրում եմ, ես զանգի մաշին թող այս անգամ էլ ինքը քեզ օգնի, ինձ ինչ ես ուզում, Կիկի, դու ես ինձ պետք, լսի, ես հիմա ահավոր վիճակում եմ, մենակ դու ինձ կարաս օգնես, հետ լավ է, որ այդքան հասկանում ես, լավ, ասա տեսնեմ ուր գա, գայ աղբերս տեղ ինչ անում, քեզ եմ հարցնում, աղբերդ ինչ գործ ունի ստեղ, գնում ա, Կարենը գնում ա, հետ էր պակաս մի հատ էլ իմ պատճառով դուք էլ կռվեիք, Էլենը քիչ էր, հիմա դուք էլ իրար կերեք, Ռադեղի ստեղից, ամորդ տղամարդնա, որ կարող ապահի տակ, ամեն ինչ անել։ Տիկին, ես չեմ ուզում, որ դուք իմ մասին տենց կարծիք կազմեք։ Ուրիշ կարծիք ես ոնց կազմեմ, ոնց։ Եթե հիմա դուք ինձ լսեք, ես կբացատրեմ, որ դուք ամեն ինչ կհասկանաք, դուք անպայման ամեն ինչ կհասկանաք։ Բացատրի, Սոնա ջան, հանգստացի ցավը տանեմ, ես եկա քո մոտ, որ Մարոն կարողանա հանգիստ խոսի, Արամը ինքնա չէ։ Հա, ինքնա սեդացություն։ Լսի, այդ տղան գժպես քեզ սիրում ա, ոնց էր հետևիցդ վազում։ Չեմ ուզում, չեմ ուզում սեդացություն, չեմ ուզում։ Սոնա ջան, քեզ մի տանջի, ցավը տանեմ, գիտեմ հանդիպել ես, սիրահարվել ես, ինքն էլ քեզ ա սիրում, բայց հետո իմացել ես, որ ընտանիք ունի, ու ոնց որ ասում են մնացել ես երկու քարի արանքում, մի կողմից իրան սիրում ես, մի կողմից էլ չես ուզում, որ ընտանիքը քանդվի, բայց ամուսնացած տղան այդպես բան չեր անի, լսի, ինքը քեզ շատ ա սիրում, որ եկել հասել ա ձեր տուն, դու պատկերացնում ես իրավիճակը, Սետացիս է չեմ կարավ։ Հանգստացի, հիմա դու տեղ անելիք չունես։ Թող Մարոն հանգիստ խոսի հետը, Մարոն գիտի իր անելիքը։ Ախր ես պիտի Արամին ասեմ, պիտի ասեմ, որ ես ձենդ, սուս։ Սետացիսը, ախր դուք չգիտեք։ Ես ամեն ինչ գիտեմ, Մարոն էլ գիտի, թող խոսեմ։ Ինչ խոսեմ, ախր ինչ խոսեմ։ Սետը ծյուծյա, մենք չենք կարա միասին լինենք, հարցը ինչի, որ Արամ ամուսնացած ա ընտանիք ունի։ Ես չեմ կարա, ուղղակի ես չեմ կարա։ Այս ամենիչի մեղավորը դու ես։ Ես։ Հա, դու։ Ես քեզ ասեցի Արամի հետ խոսի, ես քեզ ասեցի Ավետի հետ, լեզու գտի, որ կարողանաս իր միջոցով Արամի վրա ազդես, իսկ դու ինչ արեցիր։ Ես ինչ արեցի։ Եթե դու ինչ-որ բան անեիր, մենք այս վիճակում չենք լինի, այս տունը քո համար հյուրանոց ա, դու գալիս ես այդտեղ քնելու համար, մեկ էլ առավոտը լույսը բացված չէ, թողնում ես, գնում ես, մեկ էլ երբեմն հաց ես ուտում,
դու թքածուն ես մեր վրա, ի վրա թքածուն ես հասկացանք, դու քո աղջկա վրա թքածուն ես, դու քո աղջկա ապագայի վրա թքածուն ես, դու հասկանում ես, որ աղջիկդ ամուսնալուծության եզրին է, հասկանում ես? Հասկանում եմ, շատ լավ եմ հասկանում, Գայա Ալեքսանդրովնա, բայց այդ հարցում ինչ չմեղադրես, մեր ես, մի բան էլ դու արա, թե սովորել ես, որ ամեն ինչ Արսեն Բաբկենի չանի։ Ինչ ես խոսում, ինչ ես խոսում։ Ճիշտ եմ ասում, ճիշտը, շուտ պետք է մտածեիր, աղջկա հարցերով մայրն ես զբաղվում, Գայա Ալեքսանդրովնա։ Շուտ մտածեի, ես այն գլխից էլ դեմ էի իրանց ամուսնությանը, այդ դու էիր փեսա խաղացնում։ Ինչ արել եմ աղջկատ համար եմ արել, ինձ համար չեմ արել։ Ես չգիտեմ դու ում համար ինչ ես արել, փաստը էն է, որ քո փեսան սիրուհի ունի ու աղջիկդ բաժանվում է, այդ դա է փաստը։ Էլեն! Ես ուր, Էլեն! Ձեզ չի վերաբերվում, դուք ինչ կարայիք արդեն արեցիք։ Ոնց թե չի վերաբերվում։ Տենց պապա, չի վերաբերվում, ես ձեր ուզածով ամեն ինչ արեցի, ձեր ուզածով ընդունվեցի բժշկական, ձեր ուզածով ամուսնացա Արամի հետ, ձեր ուզածով դիմեցի այդ փոխտակ գործարարությանը, ինչա թե ամուսնությունը սփրկեմ, բայց ոնց տեսնում եք, ոչ մի բան չի ստացվում, ոչ մի բան։ Լսի, ես դրա գլուխը կջարդեմ, ես դրան այն օրը կգցեմ, որ… Հուշա պապա, անող եք այն ժամանական եք, իսկ հիմա ես եմ իմ հարցեր լուծելու, ու չփորձվեք ինձ խանգարեք, եղա՞վ։ Սպասի, Էլե, սպասի։ Ես բաժանվելու եմ կնոջիցս, բայց ես չեմ ուզում մինչև մեր բաժանության հարցը լուծվելը կորցնեմ Սոնային։ Քանի տարի ամուսնացած եք։ Տիկին էդ ինչ կապ ունի։ Հետո էլ ուզում ես, որ ուրիշ կարծիք կազմեմ քո մասին։ Դու ուղղակի անպատասխանատու մարդ ես, հեռու մնա Սոնայից։ Չեմ կարա։ Սոնայի մայրը ես եմ ու չեմ ուզում քեզ իր կողքին տեսնել։ Իսկ միգուցե թողենք այդ ամեն ինչը Սոնան որոշի։ Սոնան դեռ շատ փոքր է, որ ինչ որ բան որոշի։ Սոնան աշխատանքից էլ դուրս կգա ու դուք գործի բերումով էլ չեք հանդիպի։ Սոնան արդեն ազատվել է աշխատանքից։ Ավելի լավ։ Տղա ջան, ժամանակը բուժում է ամեն ինչ։ Դու Սոնային կմոռանաս, Սոնան էլ քեզ։ Տիկին, խնդրում եմ, մի արեք դες բան։ Դուք հիմա չեք էլ հասկանում ձեր խղճի վրա ինչ մեծ մեղք եք վերցնում։ Ես սիրում եմ Սոնային։ Ու ես համոզված եմ, որ Սոնան էլ ինձ չի կարա իր սրտից ու հոգուց անի։ Իսկ դուք ձեր մեջ ոչ մի բան չի կարող լինել։ Չես պիտի Սոնային տեսնեմ, ուստեղի չեմ գնա այնքան ժամանակ, մինչև Սոնային չտեսնեմ, թող Սոնան դուրս գա սենյակից ու այդ ամեն ինչ ինքը ասի։ Լավ, Սոնա, Սոնա, սետետության մաման ինձ ականչում, ինչ անեմ։ Գնա Սոնա ջան, գնա, ուզում ես հետդ գամ։ Չէ, չէ, պետք չի ես ինքս, ես պիտի հետ անեմ, մեզ վիճակված չի միասին լինել, ինքը ամուսնացած տղամարդ է, իսկ ես… Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է, այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը, դիմավորեք նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից, երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։
Համեցեք ծանոթանալու նեոպոլիտանական հավաքածուին։ Ես չես, նույնիսկ սեփական աղջիկը չկարողացար կանգնացնել։ Ընդհանրապես, այսքան տարվա մեջ, դու ի՞նչ ես մեր համար արել, ի՞նչ։ Վերջնու գայ, ի՞նչ արել եմ, ձեզ համար եմ արել, քո ու Էլենի։ Իսկ ի՞նչ ես արել, դու միշտ էլ օգտվողի դերում ես եղել, երբ որ մենք ամուսնացանք, դու նույնիսկ շորեր չունեիր հագնելու, դու ամեն ինչ միանգամից ես ստացել, փող, պաշտոն, դիրք, սեփական գործ։ Պետք չի գայ, պետք չի։ Պետք ա, ես վերջը մի օր սա պիտի ասեի։ Քեզ իմ հերն եմ մարդ սարքել, թե չէ դու ով էիր, ով էիր դու վաշի։ Ես քեզ սիրում էի, գայ Ալեքսանդրովնա։ Սիրում էիր, լավ ասեցիր, սիրում էի անցյալ ժամանակով, լավը վերջապես խոստովանեցիր։ Բարերից մի կարճի։ Ընդհանրապես դու ինչ գիտես սերը ինչը, դու հանուն սիրո, ինչ ես արել։ Ամեն ինչ, ամեն ինչ գայ։ Դու երբեք ոչ մեկին չես սիրել, դու մենակ քեզ ես սիրել ու հորս փողերը։ Գայ, դու ուզում ես, որ սա լինի մեր վերջին խոսակցությունը, դու ուզում ես, որ սա վերջը լինի, գայ։ Ես այդ բախտին չեմ արժանանա, ես քեզանից պրծում չունեմ, քոնը մանից։ Ինձ համբերությունից հանում ես։ Քո համբերությունը գիտես երբ կհատի, միայն մի դեպքում, երբ որ ես սնընկանամ, այդ ժամանակ դու մի վարկյան անգամ իմ կողքը չես մնա։ Դու վերջը քո ուզածին հասնել ես։ Ես քեզ այդ հաճույքը չեմ պատճառել, իսկ սիրուց չփորձես խոսել, դու չգիտես սերը ինչա, դու չգիտես սերը ինչա, դու չգիտես։ Բանա եղել։ Պարզելեմ, թե ում հետ Արամը։ Ոնց պարզեցիր, ումից իմացար։ Կարենը ասեց, քերիս։ Քերիտ, ինքը որտեղից գիտի։ Չգիտեմ, Կիկի, պարզում ա, որ այսքան ժամանակ բոլորը գիտեին ու ինձնից թաքցնում էին։ Էլեն հիմար բաներ մի խոսի, եթե հնարավոր չի։ Կիկի, որ ասում եմ, ուրեմն տենց ա։ Պարզվում ա, որ Կարենը դրանից տեղյակ ա։ Հետո մաման եկավ, պարզում ա, որ մաման էլ ա ամեն ինչից տեղյակ։ Կիկի, պատկերացնում ես, իրանք այսքան ժամանակ ամեն ինչ գիտեին ու ինձ մոտ ձևեր էին թափում։ Ու ես համոզված եմ, որ պապան էլ ամեն ինչից տեղյակ։ Հնարավոր չի, որ մաման մի բան իմանա ու պապային չասի։ Ինձ կուկլի տեղ են դրել ու ոնց ուզում են, հետս վարվում են։ Էլեն, ձերոնց մի մեղադրի, իրենք ինչ արել են, քո համար են արել։ Ախր ոնց չմեղադրեմ, կասես։ Տենց, հիմա ես այդ հարցը չի, որ բոլորին խառնես իրար։ Եթե տենց ա, ուրեմն իրանք պետք ա մի օր շուտ ինձ ասեին։ Չգիտեմ, ես հիմա կատաղությունը չգիտեմ ինչ անեմ։ Երևի փորձել են Արամին ինչ-որ կերպ շտկել։ Բայց դե դրա ինչը շտկես։ Էլեն, հետաքրքրությունից մեռնում եմ, մի հատ ինձ ասա, ով է այդ աղջիկը։ Էլեն, կխոսես։ Ես այդ աղջիկան սպանելու եմ, ես իրան բզիկ-բզիկ եմ անելու։ Էլեն, հեսա սիրտս կտրակի, մի հատ ասա, ով է։ Լեզուս էլ չի պտտվում, ասա։ Արամի գործավարուհին։ Գործավարուհին։ Են Աննա։ Չէ, Կիկի, Աննան չի։ Կարենն ասում ա, որ ինչ-որ գյուղից եկած աղջիկ ա, ինչ-որ նոր ա ընդունվել աշխատանքի։ Լեն, գյուղից եկած։ Հա, Կիկի, գյուղից եկած։ Ես Արամին սպանելու եմ, ես իմ ձեռքերով իրան խեղտելու եմ։ Լեն, քերիտ հաստատ մի բան խառնել ա։ Ոնց կար Արամը գյուղից եկած մեկի հետ կապվի։
Կիկի հենց է տա, որ կապվել է, բա քեզ թվում է ես ինչի եմ հիմա սենց կատաղած, հը? Միտքովս երբեք չէր անցնի, որ հարմը կարա... Սի, բեն ես ինչա գտել մեջը, գունը սիրուն, ա? Չի գիտեմ, վերկաց գնում ենք, ուր, Արամի կլինիկա էլ ուր, չես ուզում տեսնես դրան? Ես հիմա Արամին եմ ուզում տենամ, ես հիմա Արամին ուզում եմ տենամ ու իրա... Մի րոպե! Ես հասկանում եմ, որ դու հիմա շատ կատաղած ես ելեն, բայց ոնց հասկանում եմ, քո կատաղությունը սխալ ուղությամբ ես ուղում։ Հիմա քո խնդիրը ոչ թե Արամն, այլ այդ գեղչուկը, որ գյուղից եկել է, ուզում է մարդու ձեռքից տանի։ Հիմա ոչ թե դու Արամին պետք է սպանես, այլ այդ թշվառին, Արամը ստեղ կապ չունի։ Իգի դու չես պատկերացնի, ես ինչ կատաղած եմ։ Ախր ինքը գիշերները տուն չէր գալիս, եթե գալիս էր ուրեմն հարբած, հետ հերիկչի նայեց աչկերիս ու ասեց, որ դրան ա սիրում, ու ասեց, որ մեր մեջ երբեք սեր չի եղել։ Ես հասկանում էի, որ Արամի հետ մի բան այն չի, ու դու դրա համար հիմա անճարի նման նվնվում ես, հա? Հիմա ոչ չես հասկանում, որ գործել ա պետք, ու հենց հիմա։ Վերկաց գնում ենք։ Էլեն, վերկաց։ Ես կբացեմ։ Լավ։ Էդ ի՞նչ նամակը։ Պոստատարը բերեց։ Ինչը։ Հեսա կիմանանք։ Ոստիկանությանց։ Ոստիկանությունից։ Համար, որ ես կետ կապ չենի, որակել են կլուբում խուզարկություն են անում, կա տան հասցան եմ գրել, ինձ կբերես։ Դոշ ինչ են ուզում։ Ես ում եմ գլխին սարկում են, ու եթե ես գնացի ոստիկանություն, հաստատ հետ չեմ գա։ Խնդրում եմ դոշ, չգնաս։ Եթե ես չգնացի, իրան կգան եմ հետո։ Արի մեկնենք Հայաստանից։ Ուր։ Ուր ուզում ես, ես քո հետ կգամ, դոշ չեմ ուզում քեզ կորցնեմ։ Կգաս ինձ հետ ուգնամ։ Թե կուզ աշխարի ծայրը։ Ես քեզ սիրում։ Ես էլ քեզ եմ սիրում։ Լավ, արի ժամանակ չկորցնենք, ես հավաքվեմ, դու տոմսերը պատվիրի, լավ։ Չէ, պետք չի, մեքենա պապովա, ու մեքենա վեր կգնանք։ Լավ, դե ես հավաքվեմ։ Մաշ։ Հա։ Երբ կողքից ես ես աշխարհ ամնա երջանիկ մարդ։ Էլա բարակացրում, ես ներքևը քեզ սպասում։ Լավ։ Մարդ չկա, ուրեմն հաստատ իրար հետ ինչ-որ տեղ են գնացել, չէ ես կպայթեմ։ Էլ է, մի հատ հավաքի քեզ։ Էլ է, պիվիտ։ Նինը Արամը երբ ա դուրս եկել ու ում հետ։
Ընկերուհիս է կարաս արխային խոսաս։ Ես իրան ինձ գաղտնիքներ չունեմ։ Նուզա չեմ դե պրիշլա։ Ես ասեցի չէ, եթե ինչ որ մի բան պարզեմ, обязательно позвоню։ Մինչև քո պարզելը ես արդեն պարզել եմ։ Կակատը, ինչ ես պարզել։ Այն որ ինքը գործավարուհու հետ է։ Սոնայի։ Ուրեմն անունը Սոնայ է, հա։ Դա Սոնա։ Սոնա Աչեմյան։ Ուր է հիմա ինքը։ Էս քանի օր է ինքը աշխատանքի չի գալիս։ Տոլի մաթի բալնա, տոլի նման մի բան։ Լավ, ես հիմա ինչ անեմ, հա։ Էլեն, մենք պետքա դրան այսօր անպայման տեսնենք։ Արի տանտեղը ճշտենք ու միանգամից գնանք տուն։ Նինա այդ աղջիկը հասցնենք առաջ ճշտես։ Նինա պրոբլեմ Էլեն ջան։ Ես հիմա գնամ отдел կադրով ու զնայո։ Իսկ դուք մտեք կաբինետը, подождите, я сейчас приду։ Լավ։ Սոնա Աճեմյան։ Խի արամ, խի։ Տենաս, որտեղից է եկել քաղաք։ Ես դրանց երկուսին սպանելու եմ։ Հանգստացի։ Դու հիմա տակ ես ու չես հասկանում, քեզ իրոք ինչ է պետք։ Մենք հետո հանգիստ կնստենք ու գործողությունների պլան կմշակենք։ Իսկ հիմա մեր առաջին գործը այդ Սոնայա ինչ է, դրան գտնելն է։ Ինչի՞ արամ, ինչի՞։ Մենք ենք մեղավոր։ Մենք ենք թույլ տալիս, որ մեր տղամարդկանց գտնելիս տակից տանում են։ Ո՞տ Էլեն, ո՞տ ադրես։ Ապրես Նինա ջան, գնացինք։ Ես գիտեմ, որ Սոնան քեզ գումար ա պարտք։ Ման պետք չի։ Պետք ա, Սոնա ջան։ Ես երբեք ոչ մեկին պարտք չեմ մնացել։ Ես գյուղի տունն էլ կվաճառեմ ու այդ գումարը կվերադարձնեմ։ Ես չեմ ուզում, որ այդ գումարը ինձ վերադարձնեք։ Ես ինչ արել Սոնայի համար եմ արել, ու դուք ինձ պարտք չեք։ Ճիշտ է, Սոնայի համար ես արել։ Արել ես, որ Սոնային քո հանդեպ լավ տրամադրես։ Արել ես, որ Սոնայից քեզ նովանես։ Բայց Սոնաս ամեն ինչ հասկացել է, ամեն ինչ։ Սոնա։ Ասա, հենց հիմա Արամին ասա, որ ձեր մեջ ոչ մի բան չի կարող լինել։ Արամ, մեր մեջ ոչ մի բան չի կարող լինել։ Սոնա, այս տղան ուզում է իմանա, թե դու ոնց ես իրեն վերաբերվում, ասա։ Արամ, ես քեզ չեմ սիրում։ Ինչ ես խոսում։ Չես լսում, արամ, ասում եմ, ես քեզ չեմ սիրում։ Սոնա ջան, հանգստացի, ցավը տանեմ, հանգստացի։ Չեմ կարա, ես չեմ կարա։ Ախր ինչի տենց բան ասեցիր, հա, ինչի։ Հանգստացի ցավը տանեմ, Սոնա ջան։ Սին, դրանց տունը ոնց որ այս կողմերն է, գիտես, ինչև թաղամասը, բանալային շենքեր, գիտես ոնց եմ զզվում։ Ես այդ աղջկան իր տան մեջ թաղելու, հենց իր տան մեջ։ Մաշնա,
տես ինչ ասում քնած գեղեցկուին։ Ասա Մաշ, Էլեն որտեղ ես? Մեքենայի մեջ։ Եվ ուր եք գնում? Գործ կա, պիտի ավարտին հասցնեմ։ Լավ գործ է։ Մաշ, ինչ ես ուզում, կարճ կապի։ Ինչ ես զանգել։ Զանգել են, որ հրաժեշտ տամ։ Հրաժեշտ? Ինչ հրաժեշտ։ Ես ուտոշը մեկնում ենք Հայաստանից, Էլեն։ Ո՞նց թե մեկնում եք։ Ուր։ Տոշը պրոբլեմներ ունի ու չի կարա մնա Հայաստանում։ Ես էլ իրան մենակ չեմ կարա թողնեմ։ Էլեն, ես ու Տոշը քեզ էլ Գեգին էլ շատ սիրում ենք։ Ուզում ենք իմանաք, որ ինչ է լինի դու կմնաք մեր ամենահարազատ ընկերները։ Գրկում ենք ու համբուրում ենք ձեզ։ Չէին ասում, ուր էին գնում։ Մեկ չի։ Թեկուզ աշխարհի ծայրը։ Մենակ թե երկուսով լինեն։ Մենակ թե իրանց միությանը խանգարող չլինի։ Ինչ մի սենտիմենտալացար։ Որովհետև նախանձում եմ։ Առաջ երբեք ոչ մեկին չէի նախանձում։ Իսկ հիմա նախանձում։ Հանգիստա։ Մի ամսից կրվելու են, կամ Մաշն է հետ գալու, կամ Տոշը։ Չէ, չեն կրվի, Գիգի։ Այս անգամ հաստատ չեն կրվի ու չեն վերադառնում։ Ինչ ուզում էիր քո ականջով լսեցիր։ Գումարի համար էլ մի անհանգստանա։ Գետնի տակից էլ լինի, կճարեմ ու կվերադարձնեմ։ Պետք չի։ Ինձ է պետք, ինձ։ Գնաց։ Սոնան ինչ անում։ Ինչ պտի անի խեղճ աղջիկը, հոնգուր լաց ա լինում։ Հա, հոգեպես պատրաստ ես։ Հա, գնանք։ Գնացինք։ Քեզել ինչ ասեմ։ Լավ, իմ տղեն խենթություններ անում։ Մեզ չգիտեմ ինքը որտեղ ա զվռնում։ Բա Էլենը ուր ա, ես ուզում եմ խոսեմ հետ։ Դու եթե կարող ես տղուտ հետ խոսի, գլուխ բանացրու։ Ահոյդ, դու չես հասկանում, որ իրանք բաժանվում են։ Չնայեցում եմ ինչ ասում։ Արսեն, տենց մի ասա, Ավետը ինչ մեղք ունի։ Ո՞ս թե Ավետը ինչ մեղք ունի։ Ես եմ իրա տղու դաստիարակությամ զբաղվել, հա՞։ Հիմա իմ տղեն ինչ անում ա, դաստիարակության հետ ոչ մի կապ չունի։ Ուղղակի գլխում հիմա քամի ա։ Ավետը ճիշտ է ասում։ Ավետը ճիշտ ասում։ Ես չեմ կարողանում հասկանամ։
Այդ ո՞ց ա լինում, որ դուք երկուսով միշտ ճիշտ եք լինում։ Ու ձեր հարանքում միշտ ես եմ սխալ դուրս գալու։ Հմ։ Ավետ, քո տղեն տարական պատասխանատվության զգացում չունի։ Ինչ եք անում ստեղ։ Այդ ես պիտի քեզ հարցնեմ, ինչ ես անում։ Չնայած ինչ եմ հարցնում, պարզ երևում է, որ սիրուհուդ մոտ ես ընկել։ Չորրորդ շենք, 57 բնակարան, չէ՞, Աջեմյան Սոնա։ Ասեմ էլ գիտեք, հա։ Ասեմ ու ասեմ։ Արամ, ամբողջ քաղաքն է խոսում քո Սոնայի կապի մասին։ Այնպես որ հասցեն ճշտել, այդքան էլ դժվար բան չէ։ Կարո՞ս զենդ կդրես։ Չես տեսնում կնոջս հետ եմ խոսում։ Կի՞։ Գուցե նախ կի՞։ Ասեցի փագի բերանը։ Թե չէ ի՞նչ։ Էլ սրան վեկալու հենց հիմա գնացեք ստեղից։ Լսի, չփորձվես ընկերուս վիրավորես, եղա՞վ։ Ընդհանրապես մի կողմ անց, հիմա անելիքը Սոնայի հետ է։ Ո՞վ կմտածեր, որ բժիշկ Արամ Քարամյանը կնոջը կդավաճանի ինչ-որ գեղչ գուհու հետ։ Զենդ գուցի թե չես ա բերանը կջարդե։ Հանգստացի մի հատ։ Դրա գլխում ոչ թե քամի է, ես չգիտեմ թե ինչ է։ Ընտանիքին կնոջը թողելա, չգիտեմ ում հետևից է գնացել ընկել։ Ավետ չնեղանաս, բայց ես էլ չեմ հասկանում։ Գյուղից եկած ինչ որ լեզուս էլ չի պատտվում, ասեմ։ Ավետ, մեր անցյալ հանդիպման ժամանակ ես քեզ ասեցի, որ տղուտ հետ խոսի, լուրջ խոսի, տղուտ գյամերը քաշի, բայց ոնց որ տեսնում եմ, հա քեզ էլ բանի տեղ չի դնում։ Ու ես քեզ ասեցի, որ եթե գործը հասնի ինձ, ես իմ ձևով հարցերը կլուծեմ, իմ ձևով։ Հուսանք, որ գործը դրան չի հասնի։ Դու դեռ հույս ունես։ Հա, ես դեռ հույս ունեմ։ Իսկ ես չի ունեմ։ Ես երկու անգամ մի բանը չեմ ասում ոչ մեկին։ Իսկ Արամի հետ մի քանի անգամ առիթ ա եղել, խոսել եմ, փորձել եմ գլուխը բան մտցնեմ, բայց դրա գլուխը ոչինչ չի մտնում, ոչինչ։ Գեցի կոշիկներն էլ չհանեցի, որ չարտնանա, բայց Մարո ջան, այս Սոնայի համար ահա որ ստրես էր։ Թող քնի հանգստանա, արի գնանք մեր տուն, մի հատ թեյ կխմենք, դու էլ հանգստանաս մի քիչ։ Հա Մարո ջան, գնանք։ Անամ տղան չփոշման ես։ Բաստը ձերքս եք դուրս ընկած։ Ես եմ դուրս ընկած, հա։ Նա տնգերուտ նայ նոր խոսա Էլեն։ Իսկ բաստը ցանեցնում ես։ Ոշմանելու ես Արամ տղա։ Չիացածը դաժի դուրը չի փակել։ Ինչի պետք է փակի, հենա այստի համեցեք ա։ Արամնա! Մամ, հասկացա՞ր են հանգիստ։ Ուրեմն ես չկարողանամ իմ կլինիկա մտնել։ Էս ի՞նչ դիշովի քայլեր է անում։ Իմ Էլենն է քո տղու հարցերը լուծելու։ Հա, հա, Էլենը, ոչ թե ես։ Ես դեղ անելիք չունեմ։ Ստեղ մնալ չի կարելի։ Գնացինք։ Սոնա, Սոնա, ի՞նչ եք անում։